Tiz Median ne shkajacnum. Ողջույն սիրելի հայրենակիցներ, Տիր մեդիայի եթերում հիմք հաղորդաշարն է եւ այսօր հյուրընկալել ենք Modus Vivendi կենտրոնի ղեկավար Բևեռի խորհրդի անդամ դիվանագետ պարոն Նարա Պապյանին։ Պարոն Պապյան, ողջունում ենք ձեզ։ Հուսանք լավ դրամատրություն ունեք։ Եվ առաջին հարցը, որ կուզեմ ձեզ ուղղել, երբ հիմնեցիք ձեր հետազոտական կենտրոնը, ինչու այն անվանեցիք Modus Vivendi։ Բարև ձեզ։ Modus Vivendi հետազոտական կենտրոնը հիմնվել է 1999 թվականին։ Ես այդ ժամանակ արտգործնախարարության խոսնակ էի եւ հետամուտ էի լինում տարբեր հարցերի, այդ թվում հայոց պահանջատիրության հարցը։ Եվ քանի որ ինձ պարզ ասացին, որ գործող դիվանագետը չի կարող ի պաշտոն է զբաղվել այդ հարցով, քանի որ դա կնկալվի որպես պետական քաղաքականություն, ես առաջարկեցի, որ անհրաժեշտ է ստեղծել ՀԿ, հասարակական կազմակերպություն, որը կհետամտի իրականացնի հետազոտություններ, հրապարակումներ կանի, որոնք կարող է ներկայացվել որպես պետությանից անջատ գործողություններ։ Եվ այդպես էլ արեցի, գրանցեցի այդ կազմակերպությունը, անվանեցի Modus Vivendi։ Modus Vivendi-ն դա դիվանագիտական լատիներեն տերմին է, որը եթե բառացի թարգմանենք, modus դա մոդելն է, ձևը, Vivendi կյանքի ձև, կենսաձև, բայց բուն իմաստը այն է, համակեցության ձև։ Այսինքն խնդիրը հետևյալն է, որ երբ որ դիվանագիտության մեջ դու չես կարողանում համաձայնության գալ, այսինքն կա պայմանագիր հասկացությունը, ինչ որ կոչվում է treaty անգլերենով, կա համաձայնագիր agreement, եւ կա ավելի ցածր տեսակ, այսինքն modus vivendi-ն, երբ որ դու ոչ թե լուրջ մեծ համաձայնության ես գալիս, այլ գալիս ես ինչ որ համակեցության ընդունելի պայմանների շուրջ։ Եվ քանի որ իմ տեսակետը հետևյալն էր, որ չի կարող հայերի եւ թուրքերի մեջ լինել խաղաղություն, քան դեռ չկա արդարություն, եւ ես այդ տեսակետին մնում եմ առ այսօր, եւ չեմ հավատում այդ կեղծ տեսությանը, որ եթե մենք ամեն ինչ տանք թուրքերին, ապա կլինի խաղաղություն, ընդհակառակը մենք ավելի կգրգռենք նրանց ախորժակը, եւ ես որոշեցի Modus Vivendi անվանել, այսինքն գտնենք այն համակեցության կենսաձևը, որի հիման վրա մենք կարող ենք տարածաշրջանում ապրել, գոյատևել, զարգանալ։ Պարոն Պապյան, ցանկացած երկիր ունի իր իմիջը, այսպես ասած, միջազգային ասպարեզում։ Դա կարող է լինել ինչպես մշտական չափանիշներ, պատմություն, մշակույթ, աշխարհագրական դիրքը, բացի դրանից նաև իմիջան ստեղծում գործող վարչակազմը։ Այդպես է, ինչքանով է կարևոր, որ դիվանագիտական լուծումներ գտնելու հենց բանակցությունների մասնակցելիս այդ վարչակազմը ունենա ժողովրդի աջակցությունը, ընդունված լինի, ինչպեսի արժեքներով է նա կառավարում իր երկիրը, այդ ամենը կարևոր է, թե այդքան էլ չէ, երկրորդական է։ Չէ, դա խիստ կարևոր է, որովհետև ներկա աշխարհում ընդհանրապես ժողովրդավարությունը դա պարսխոս չէ, դա շատ կարևոր հանգամանք է։ Նրանք, ովքեր որ ասում են, որ տեսեք երկրներ կան, որոնք ժողովրդավար չեն, զարգացած են տնտեսապես, դրանք բացառություններ են, եւ դա այդ բացառությունը հիմնական խարսվում է իրենց ընդերքի հարստության վրա, օրինակ Արաբական Էմիրությունները, չգիտեմ, Կատարը եւ այլն, այո, այնտեղ եվրոպական չափանիշներով չկա այդ ազատությունները, բայց երկիրը հարուստ է։ Իսկ որպես կանոն, ժողովրդավարությունը ինչով է կարևոր, որովհետև ժողովրդավարության ժամանակ դու կարողանում ես վերահսկել պետության ծախսերը, եւ հատկապես այնպիսի երկրների համար, ինչպիսին Հայաստանն է, այսինքն որ քիչ եկամուտ է, դա խիստ կարևոր է։ Տեսեք, մեր այս պարտությունը, ռազմական ջախջախիչ պարտությունը, խորքի մեջ հետևանքեր ժողովրդավարության պակասի, ես կասեի բացակայություն, ինչու, որովհետև մենք փողը տալիս էինք բանակին, շատ մեծ փողեր էինք տալի մեր բյուջեի համեմատ, եւ չկար ժողովրդավարություն, այսինքն չկար քաղաքացիական վերահսկողություն բանակի ծախսերի նկատմամբ, եւ այդ ամբողջ այսպես քողով պատել էին իբր գաղտնիք է, այդ փողերը ուտում էին, թղթի վրա գրում էին, որ կա պաշտպանական երկրորդ գից, երրորդ գից, որ գնված ինչ-որ բաներ կա, եւ այդ ամբողջը պարզվեց առաջինը, որ մենք չունենք այդ պաշտպանունակությունը, ինչ որ թղթի վրա էր, եւ դա կրկնվում ժողովրդավարության բացակայության պատճառով էր, լիներ այդպես չէր լինի։ Մյուսը նաեր, որ եթե դու չունես ժողովրդավարություն, չունես ճիշտ կադրային քաղաքականություն,
Այսինքն գեներալներ էին դառնում մարդիկ, որոնք իրենց ուղերի պարունակությամբ եւ իրենց բնավորությամբ չէին կարող այդպեսին լինել։ Ուսադիրները ստանում էին մարդիկ, որոնք ընդհանրապես բանակին մոտ պիտի չթողնեն եւ այլն։ Հետեւաբար դու նաեւ կադրային սխալ ունես։ Սա միայն բանակը ասեցին, բայց ամբողջ պետությունն էր այդպես ցավոք ծախտ։ Ուղղակի բանակի խնդիրները շատ ավելի դառը հետևանքներ են թողում։ Պարզ ասենք, եթե օրինակի համար ասֆալտ անելիս գողանում են ասֆալտը եւ 20 սանտիմետրի փոխարեն 15 սանտիմետր են փռում ասֆալտը, այդ ասֆալտը շուտ ավելի կքանդվի եւ մեքենաները կտուժեն։ Վատա, բայց ամեն պարագային մարդկային կյանք չի։ Բանակը հայրենիքի անվտանգություն է։ Իսկ մենք 5000 զոհ հայտարարում պաշտոնապես, մենք առնվազն դրանց կեսը կարող ենք չունենալ, առնվազն, եթե ոչ ավելի շատ պակաս կլնեին, եթե այն ասած այդ ամբողջը վերահսկվեր բանակը, վերահսկվեին ծախսերը, ճիշտ կադրային քաղաքականություն ունենալ։ Դրա համար այդ ժողովրդությունը կարևոր է, բայց կարևոր է նաև պատմությունը, գիտեք, Հայաստանը աշխարհին, հատկապես Եվրոպային հայտնի է որպես քույր երկիր մշակութային, եւ ի վերջո Հայաստանը հիմա փոքր եւ խեղճ, բայց Հայաստանը դարերի ընթացքում հավասար երկիր է եղել, եթե ոչ ավելի, ասենք նույն Բրիտանիայի հետ միասին, երբ որ ասենք բրիտանական, անգլիական թագավորները գալիս էին, ասում էին Կիլիկիա եւ կնքահայր էին դառնում կամ քարսանեկան խավոր էին դառնում, երբ որ նույն ֆրանսիացիների հետ, իսպանացիների հետ մենք հարաբերություններ ունեինք հավասարի հետ, իվերջո վերջին Կիլիկիայի թագավորը Լևոն 6-րդը գնաց եւ դարձավ Մադրիդի տիրակալը եւ այլն։ Ասածս այն է, որ դա էլ շատ կարեւոր է։ Պարզապես այս ՍՍՀ-ի տարիները, այդ երկաթե վարակույրը, որ կար սովետական միության եւ արևմուտքի միջեւ, իզրանել նախորդած նաեւ մի քանի 100 ամյակը Օսմանյան ու պարսկական կամ ցարական լուծի տակ մեզ կտրել է, մենք պիտի վերադառնանք եվրոպական մեր ընտանիքը, դա է մեր բնական վիճակը։ Մենք ոչ միայն մասնակից ենք այդ ընդհանուր արժեքներին, մենք այդ արժեքներից ստեղծողներից ենք։ Այդ արժեքների հիմքում քրիստոնեական արժեքներն են, իսկ մենք որպես առաջին քրիստոնյա պետություն, ուրեմն դրա հիմնադիրներից ենք։ Դուք ասացիք ամենաթողության մասին կառավարման մեջ ու հատկապես բանակում, սակայն ժողովուրդը երբեմն մոլորության մեջ է ընկնում, կամ դուք ասեք դա մոլորությունը թե ոչ, ասում են, որ ավելի շատ ամուր ձեռքեր պակասում, որ կարողանար գործը առաջ տանել, քան ժողովրդավարությունն է խնդիրը, բայց այդ ամուր ձեռքն էլ այսպես կամաց-կամաց ավելի բռնատիրության է տանում։ Չէ, ոչ միայն բռնատիրության տանում, ամուր ձեռքը տանում է երկրի սխալ կառավարման, որտեղ ամուր ձեռք ինչ է նշանակում։ Մի ապուշ, որը երկրի ղեկավարն է, ապուշ հրաման է տալիս։ Եվ քանի որ չկա ժողովրդավարություն, այսինքն ինչպես պիտի դրա դեմ խոսաս եւ ասես, որ գիտես ինչ կա, այս քո հրահանգը սխալ է, որտեղ մարդիկ գիտեն, եթե Ստալինյան ժամանակ էր իրեն կորցնում էին կյանքը կամ ազատությունը, այդ որ ասում եք ամուր ձեռք, եթե չլներ Ստալինը, այլ լներ ժողովրդավար երկիր, ոչ թե 20-30 միլիոն զոհ կտայինք, ապուշ-ապուշավարի բանակներ էին ուղարկում կոտորվելու, որովհետև հրահանգը գալիս էր, բայց ենթական չէր կարողանում ասել, որ դա հնարավոր չէ, այսինքն ես տանելու եմ 100,000 մարդու կոտորեմ, կամ 600,000, երբ որ 41 թվականին ընկան շրջապատման մեջ, այսպես կոչված Կիևի կացայի մեջ, որ միշտ մենք լսում ենք Ստալինգրադը 300,000, բայց չեն ասում, որ Կիևում երկու անգամ ավելի շատ զինվոր էր գերեվարվել։ Ինչու? Որտեղ Ստալինին ասում էին զինվորականները, որ պետքա զորքերը հետ քաշել, բայց նա ասում էր այդ ամուր ձեռքով չէ պիտի մնաք։ Հա իրանք էլ մնացին, գերմանացները սիրուն շրջապատեցին եւ ընկան գերի, հետո էլ այդ մարդկանց դեռ փոխանակ ներողություն խնդրեն, որ իրենց հիմարության, իրենց բռնատիրության պատճառով գերի են ընկել, դեռ մի բան էլ հայրենիքի ճշտամի հայտարարեցին։ Ոչ, ամեն ինչ, ամեն գաղափար փորձարկվում է կյանքով։ Հիմա եկեք նայենք աշխարհի երկրները։ Կա ժողովրդավար երկրներ, օրինակ Սկանդինավիան երկրներ, որտեղ ժողովուրդը ինչպես է ապրում, եվրոպական երկրներ, Սկանդինավիան, Հյուսիսային Ամերիկան երկրներ, եւ կան աֆրիկյան բռնատիրական, այսպես ասած ամուր ձեռքի երկրներ։ Հիմա թղթող ժողովուրդը համեմատ, դեռ մի կողմ եմ դնում, որ մարդկային ազատություններ, բան, չէ, դեռ ամբողջը մի կողմ, զուտ ավելի
լավ ապրելու, տնտեսական լավ ապրելուց որ աֆրիկյան բռնատիրության մեջ են լավ ապրել կամ որ լատին ամերիկյան բռնատիրության մեջ են թակարակը բոլոր այն երկրները որոնք բռնատիրությունից անցել են ժողովրդություն կյանքը փոխվել է օրինակ բերենք հենց մենք խոսում ենք իսպանիայի մասին իսպանյան ֆրանկոյի ժամանակ կամ պորտուգալյան սարազարի ժամանակ որտեղ ամուր ձեռք կար ամուր ձեռք կար այդ պատճառով մարդիկ հետամնաց երկրներ էին ոչինչ չի զարգանում որտեղ շատ պարզ է ամեն ինչ գիտեք 21-րդ դարում բարիքա ստեղծում հիմնականում մարդու ուղեղը, մտածողությունը։ Եվ եթե նայում ենք աշխարհի մեծագույն ընկերությունն այսօր, այսօրերին ոչ թե առաջվա նման նավթ ծախող կամ հումք ծախողներն են, ոչ։ Դա ասենք Amazon-ն է, Facebook-ն է, այսինքն այն ինչ որ մարդու ուղեղի ստեղծվածն է։ Իսկ մարդու ուղեղը կարա ազատ աշխատել եւ արդյունք կա, եթե երկրում կա ընդհանրապես ազատություն։ Դու չպետք է վախենաս ինչ որ մի բան առաջարկելուց ավելին գիտեք Google-ը օրինակ Google-ի գրասենյակում ընդհանրապես այնտեղ էսպես է գրասենյակները ազատ են բազմոցներ կան գունավոր աթոռներ կան տարբեր տիպի ճաշ ու սնունդ կա այսինքն մարդիկ բացարձակ ազատության մեջ են թենիսի սեղաններ կա այսինքն որ դու լրիվ քեզ ազատ ինչու որտեվ այդ Google-ի տերերը հասկացել են որ դու մարդուն ինչքան ազատ ես թողում ինչքան ինքը այսպես ասած բարեկեցիկ է այնքան իր արտադրանքը լավ է այսինքն դու ծախսում ես մեկ միավորի պայմանական ասես լրացուցիչ $3000 բայց դրա շնորհիվ դու 30000-ի ստանում ես արտադրանք Իսկ եթե դու մարդուն դնում ես այն վիճակի մեջ, ինչպես այսպես կոչված Ստալինյան այդ շարաշկա կոչեցյալները, երբ որ դու ժամանակ էիր դնում եւ ասում էիր, որ այս ժամանին պիտի անես, հա տերող ես կգնդակարեմ, միշտ օրինակ են բերում, ասում են տեսակ արեց։ Բան նրանց որքեր չէին անում ու գնդակահարում էին ու այդ պատճառով մարդիկ, այսինքն իրանց գիտելիքը կորցնում էին, դրա մասին որևէ մեկը չի խոսում։ Հետևաբար, այո, այդ այսպես եթե Հայաստանն են կամփոփում, շատ կարևոր է Հայաստանի համար իսկապես ժողովրդավարությունը, բայց շատ կարևոր է մեր ազգային դարավոր պատմությունը, որով մենք ներկանում ենք ի վերջո տեխնոլոգիան, տնտեսությունը վերազգային է, մշակույթն է եւ ավանդույթն է ազգային, եւ լավագույն երկրները դա պահպանում են։ Ճապոնիայի օրինակը, Կորեայի օրինակը, նույն եվրոպական երկրների օրինակը, երբ որ ռուսական քարոշությունը փորձանում ճուստա իբր թե եվրոպան մի օրինակով ասես եվրոպան։ Մի հատ գնացեք Եվրոպայի անգամ Գերմանիայի մի ասենք նու նահանգից հողամասից մեկ այլ գնացեք ինչա նույն միացյալ նահանգները այնտեղ նահանգները տարբեր են հետեւաբար ինքնուրույնությունը պահպանում են բոլորը եւ դրա համար հատուկ աշխատանք է տարվում Նաև եթե անցում կատարենք դեպի Արցախ, դուք միշտ ասել եք, որ Արցախի անկախացման գործընթացը շատ ավելի երկար ու դժվար process է, քան միացնելը Մայր Հայաստանին։ Եվ նաև ասել եք, որ այս 30 տարիներն էլ դրա ապացույցն էին, եթե անկախացնելուին, արդեն պիտի անկախացրած լինեին։ Վերջերս մայիսի 9-ին մեծ հանրահավաք եղավ այնտեղ ու որը նվիրված էր հենց Արցախի անկախացմանը եւ նաեւ թուրքական ընդդեմ թուրքական օկուպացիային ու շատ Հայերեն էին խոսում, հայրենասիրական շատ ուսուցիտան, որ նայում ես, քեզ թվում է հայկական հավաք է, սակայն երբ որ ավելի ուշադիր ենք սկսում դսել իրենց հայտարարությունները, որ ընդհատվում են նոյեմբերի 9-ի փաստաթղթին, ռուսներից են պահանջում, որ կատարեն իրենց պարտավորությունները, նաև Ռուբեն Վարդանյանը խոսքի մեջ նշեց, որ միջազգային հանրությունը իր արժանապատվությունը պիտի վիրավորված զգա, որ իր դատարաններում որոշում է կայացվում, բայց կյանքի չի իրագործվում։ Եվ այսպես այս հայտարարությունները, այս գործընթացը, որ այնտեղ գնում է, ավելի տեսնում ենք, որ դեպի անկախացում են տանում, սակայն 20-րդ պատերազմից հետո էլ գիտենք, որ Արցախը իր տարածքների մեծ մասը կորցրել է ու մի փոքրիկ հատված է մնացել։ Արդյոք ուր է տանելու այս գործընթացը, եւ նաեւ 120,000 ասացին ստորագրություն են հավաքել, ընդդեմ որ դեմ են էթնիկ զտմանը Արցախում ու նշում էին Արցախի բնակիչներ, դա էլ Այո։ Ականջի համար։ Գիտեք, նրանք ովքեր հանդես են գալիս Արցախի այսպես կոչված անկախության օգտին, կարող ենք նրանք ասել, որ ամենաանկախ վիճակը հիմա Արցախում է։ Սա է կուզում, այս անկախ են, չէ՞, ոչ մեկից կախված չեն, ոչ Հայաստանից են կախված, ոչ Ադրբեջանից, ոչ մեկից։ Էս է կուզում։ Արցախի անկախություն նշանակում է շրջափակված անկախ, հետին աղքատության մեջ եւ մշտական վտանգի տակ։ Սա Մյուսը, եթե մարդիկ միջազգային իրավունքից չեն հասկանում, սա է ամբողջ խնդիրը։ Նայեք,
ինչ է նշանակում անկախության ճանաչում եւ ինչա դա տալիս։ Անկախության ճանաչում, եթե մենք ուզում ենք ասել, որ նա միջազգայնորեն ճանաչված պետություն է, ուրեմն նա պիտի ճանաչվի անվտանգության խորհրդի բոլոր 5 անդամների կողմից, մշտական 5 անդամների կողմից եւ եւս 3 անդամների կողմից, որ ժամանակավոր անդամ են։ Դրանից հետո պիտի 2/3-ով քվեարկվի, այսպես ասած, անկախությունը ճանաչվի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կամ վիաժողի կողմից։ Արդյոք դա հնարավոր է, հնարավոր չի, սա մեկ։ Մյուսը, նրանք ովքեր որ փաստարկ են բերում, որ ասում էին, որ գիտեք, թող լինի 2 հայկական պետություն, 2 քվեք ունենանք, ինչի համար։ Այսինքն Բիսմարկն ու Գարիբալդին իրենց ժողովրդի թշնամիներն էին, որ մեկը Գերմանիան էր միավորում, իսկ մյուսը Իտալիան էր միավորում։ Եթե այդքան լավ է տրոհել ազգը, այդ երկրները, որոնք տրողված էին, այդ ձևը կշարունակեին մնալ, ընդհակառակը Գերմանիայի եւ Իտալիայի վերելքը սկսեցին այն ժամանակ, երբ որ միավ եւ ամեն ինչ միավորման։ Մենք տեսեք, անընդհատ խոսում ենք, ասում ենք Արտաշես առաջինի դերը նրան ում էր, որ նա միավորեց տրողված հայկական հողերը, չգիտեմ, մյուսին բան, անընդհատ ամեն օր խոսում ենք միասնության մասին, բայց չգիտես ինչի ուզում ենք տրոհենք։ Եվ սեղ տրոյելու վատը գիտեք որ նա, եւ ես Արցախում եմ բազմաթիվ ասել, որ լսեք, դուք անդադ որ ասում եք մենք անկախ ենք, անկախության ենք ցգտում, աստված չանի, Հայաստանի ժողովուրդը մտածի որ դուք անկախ եք, որտեւ եթե նա մտա անկախ, նա դուք օտար պետություն եք, ոչ ոք օտարի համար զավակ չի զոհաբերելու, ոչ ոք օտարի համար բյուջեից միլիոններ չի հատկացնելու։ Բայց հիմա ինչ են Նիկոլիս դժգոհում։ Նիկոլն ասում Արցախը Հայաստան չի, այսինքն անկախ, հա, ոչ ասում դեռ շարունակում է բյուջեն տալ, վաղը կարող է բյուջեն էլ չտա, բայց Արցախ ինչով ապրելու։ Օրինակ նրանք որ խոսում են անկախության մասին, իրանք չգիտեն որ Հայաստանը ամեն տարի 400-ից 500 միլիոն դոլար փող ա տվել Արցախին, որևէ մարզ Հայաստանի նման փողեր չի ստացել։ Արցախում ապրում է մի Դավթաշեն ժողովուրդ, բայց մենք իրանք 10 անգամ ավելի շատ փող ենք տվել, են հույսով, որ իրանք երկիրը երկիր կսարքեն, բայց դա այդ փողի զգալի մասը հետ է եկել Երևան, որպես սիրուհիների բնակարաններ, մի զգալի մասն էլ գնացել է Ռուսաստան որպես բիզնեսներ։ Եվ այդ թանան տեղի ունացել, դրա համար Արցախում ոչ թե դրա մասին պիտի խոսան։ Այդտեղ միակ ճանապարհը իհարկե միացումն է, բայց առաջին հերթին իրանք իրանք պիտի հարցան եւ իրանք ղեկավարությունը։ Բա 30 տարի երկիրը թալանել եք, այդ թվում հանքերը, որի համար արդեն հատուցման խնդիրը բարձրացվում, այդ թվում նաև ջրային ռեսուրսները, այդ միլիարդները ուր են գնացել։ Այսինքն բացի Հայաստանի տված տարեկան 5 միլիարդ դոլարից, այդ մի քանի մի այդքան էլ տեղում է եղել այդ հանքերը։ Այս հարցերը մինչև չբացահայտեն չի լինի։ Իսկ ինչ է նշանակում միացում։ Միացումի համար դու կարիք չունես որևէ այլ պետությունից գործողություն։ Այսինքն խնդիրը շատ պարզ է։ Մենք ասել ենք ազգային ժողովրդական բերեւը հանդես է եկել, որ այո, եթե կա տարածքային վեճ, իսկ այդ վեճը, եւ դա վատ բան չի, մարդիկ չգիտես ինչու է տարածքային վեճից խուսափում են, ասում են, վայ, չէ, դա տարածքային վեճ չէ, մարդու իրավունքների հարց է, Ադրբեջանը ասում է մարդու իրավունքների հարց է, ես հարգում եմ իրանց իրավունքները, իրանք որպես իմ քաղաքացի թող ապրեն իմ երկրի մեջ, ես էլ կարգեմ իրանց իրավունքները, ոչ, դա տարածքային վեճ է, որտեղ Հայաստանի Հանրապետությունը օրինապես պատկանող տարածքները 1920-21 թվականին ռուս-թուրքական 11-րդ բանակը գրավել է, օկուպացրել է, հանձնել է իր կուսակցական որոշումով Ադրբեջանին։ 91 թվականին Ադրբեջանն ու Հայաստանը անկախացել են նույն սովետական միությունից, Ադրբեջանը իրեն հրճակել է առաջին հանրապետության իրավահաջորդ, հետևաբար այն տարածքներին իրավատերը, որը այդ ժամանակ ճանաչվել է ադրբեջանական տիտղոսով։ Հիմա վիճելի հարց է, գնանք դատարան, միջազգային դատարան, ներկայացնենք ամեն մեկս մեր փաստաթղթերը, թող միջազգային դատարանն էլ որոշի ումը, դա է միակ ճանապարհը։ Ասեմ ձեզ, ռետորաբանության մեջ, երբ որ Արցախից մենք լսում ենք, մարդիկ չեն հասկանում տարբերությունը, երբ որ ասում են Արցախը միշտ պիտի մնա հայկական։ Հայկական դա շումա ոչինչ, որովհետև այո, երբ որ այնտեղ հայ է ապրում եւ Ադրբեջանի ենթակայության տակ եւ Ադրբեջանի քաղաքացիներն էլի կարելի ասել հայկական թաղամաս կարելի։ Հա, հայկական թաղամաս, բուրճամուտ։ Հայկական մի քիչ մեծ բուրճամուտ է, այսինքն եղե, ինչպես Ամերիկայում ամեն քաղաքում Չայնաթաուն եւ նման բաներ կա, էլի։ Այսինքն չէ, այդպես չի։ Արցախը պիտի մնա հայաստանյան,
նա Հայաստանի մաս է եւ Արցախի փրկությունը դրա մեջ է, այսինքն Արցախը կլինի Հայաստանի Հանրապետության մաս, Հայաստանն էլ կլինի Արևմուտքի դաշնակից, այդ ժամանակ ապագա կունենա Հայաստանը Արցախի հետ միասին, չի լինի Ռուսաստանը մանր քայլերով կծախի ինչ որ արել այսքան ժամանակ։ Իրավահաջորդության մասին 1918 թվականի Հանրապետության վերջերս Նիկոլ Փաշինյանին հարց տվեցին ու նա կարծես ինչ անհասկանալի պատասխան տվեց, արդյոք կարող եք մեկնաբանել մեզ համար, առաջ դրա մասին ընդհանրապես չէր խոսվում, իսկ հիմա կարծես արդեն առաջ է գալիս այդ հարցը։ Այդ հարցը առաջ է գալու, որտեղ ես նշեցի, Ադրբեջանը արդեն փետրվար 27-ին հայցով դիմել է, մեզանից միլիարդավոր դոլար հատուցումներ է ուզում, այսպես կոչված իր տարածքը օկուպացնելու համար, իսկ այդ իր տարածքը Արցախն է։ Հետևաբար, եթե մենք դատարանով ցույց չտանք, որ դա իր տարածքը չի, մեր տարածքն է, անկախ նրանից մենք Արցախը ծախենք, կտանք իրանց, միևնույն է, իրենք մեզանից հատուցումներ ուզելու են, իսկ դա հատուցումները խոսքը գնում է 50 միլիարդից մինչև 850 միլիարդ դոլարի մասին, այդ նշվում է Հայաստանի կորցանում։ Հետևաբար դրան գալու ենք։ Իսկ ինչ վերաբերում է իրավահաջորդությանը, բնականաբար մա Նիկոլ Փաշինյանի ինչ պատասխան, ինքը հարցի մասնակետ չի։ Ինքը ինչ գիտի, այդ նույնն է, ինչ որ Նիկոլ Փաշինյանին հարցնես աստղաֆիզիկայի մասին կամ միջուկային ֆիզիկայի մասին, ինքը ինչ պիտի իմանա դրա մասին։ Նույնն էլ միջազգային իրավունքից իր պատկերացումները եւ ընդհանրապես միջազգային հարաբերություններից գրեթե զրոյական է։ Հետո ինչ որ ինքը կարողացել է ժողովրդին խափել, խոստումներ տալ եւ քվե ստանալ, պատմության մեջ այնքան ավանտյուրիստներ են եղել, որ քվեներ են ստացել, չգիտեմ, քարոզիչներ են դարձել, կեղծ արքաներ են եղել, այն Լժե Դիմիտրի կարուսը եւ այլն, միշտ էլ եղել են նման, այսինքն արկածախնդրությունը դա քաղաքականության մաս է, բայց դա դեռևս չի նշանակում, եթե մի արկածախնդիր պաշտոն ունի, պաշտոնը այդ միասին ինքը գիտելիք է ձեռքբերում, դրա համար ինքը պիտի կա մասնագիտական այս ճանապարհ, այն էլ իմ կարծիքով հետևյալ է, ես միշտ եմ առաջարկել նախկին իշխանություններին էլ, որ խնդիրը անգամ ոչ թե Հայաստանում պիտի լուծվի, այլ անաչառ միջազգային մասնագետներին պետքա դիմել եւ իրենցից խորհրդատվություն ստանալ։ Իսկ իրավահաջորդում բնական է, որ ասեն սովետական Հայաստան չի կարող սովետական Հայաստան իրավահաջորդը լինել Հայաստանի Հանրապետությունը, որտեղ իրավահաջորդությունը միայն միջազգային իրավունքների սուբյեկտի միջև կարա լինի։ Սովետական Հայաստանը եղել է վարչա տարածքային միավոր մեկ ունիտար ՍՍՄ պետության մեջ, որտեղ կային վարչական միավորներ, ոնցից մի մասը աննը կոչվում էր Հանրապետություն, ինչպես այսօր Ռուսաստանի Դաշնության մեջ կան վարչական միավորներ, որոնց աննը Հանրապետություն է։ Նաև Նիկոլ Փաշինյանը մայիսի 9-ին գնաց Ռուսաստան եւ այդ շքերթին մասնակցեց, արդյոք դա Արևմուտքի կողմից կդիտարկվի, որ արդեն հակաարևմտյան ճամբարում է Նիկոլ Փաշինյանը կոնկրետ, եւ Արևմուտքը, դուք ձեր հարցադրությամբ նշեցիք, որ կոշտ քայլերի չի դիմի, սակայն միգուցե արդեն հենց Նիկոլ Փաշինյանին ձեռք մեկնելու քաղաքականությունը կփոխի եւ այլ ուժերի կփորձի սատարել, ինչ եք կարծում, եւ արդյոք Բևերին դիտարկում է հաշվի առնելով ձեր բոլոր հանդիպումները Ամերիկայում։ Հայաստանի նկատմամբ կոշտ քայլերի չի դիմի, շնորհիվ նրա, որ կան ուժեր, այդ թվում ազգային ժողովրդական Բևերը, որ այդ նույն Արևմուտքին բացատրում է եւ տարիներ շարունակ բացատրում է, որ առաջինը Նիկոլ Փաշինյանը, թեև բարձր պաշտոնյա է այսօր, բայց ինքը չի ներկայացնում Հայաստանի ժողովրդին այն մտայնությունը, որ կա այսօր, էապես փոխվել է, սա առաջին։ Երկրորդը նաեւ այն է, որ Հայաստանը գտնվում է Ռուսաստանի գաղութային կախվածության մեջ, ուրիշ բան, որ Նիկոլ Փաշինյանը 5 տարվա ընթացքում ոչինչ չարեց, այդ գաղութային կախվածությունը թույլատրել, ընդհակառակը ուժեղացրեց, ես չեմ ասի, որ այսինքն առանձնապես, այսպես ասած, դժգոհություն կա, արդեն էլ չկա, կա խղճահարություն Հայաստանի նկատմամբ, այսինքն գիտեք, այսպես որ նայում են ինչ-որ խեղճ ու կրակ, այն որփի նման ինչ-որ մի երկիր կա, որին Ռուսաստանը ոնց ուզում է, ասում ենք գազ ոտից մոտ վազեված բերում է, եւ տեսեք ում էին բերել բոլոր բռնատիրական ինչ որ երկիրներ, որոնք բանա որևէ բացի ներքին բաներից, այսինքն հումքեր ունենալով, որի շնորհիվ ոմանք մի քիչ հարուստեն, ոմանք մի ճակատ, որևէ դրական իմիջ չունեն եւ չեն կարող ունենալ, եւ այդտեղ Հայաստանի ներկայությունը ընդհանրապես վիրավորական է, վիրավորական նաեւ այդ խղճահարությունը մեր երկրի նկատմամբ։
Իսկ Ռուսաստանի գաղութ լինելը արդեն մի տեսակ արդարացում է մեզ համար դարձել, որ ինչ էլ մեզ թույլ տանք, կասենք թե Ռուսաստանը ստիպեց, Ռուսաստանի գաղութ ենք, իսկ անկախությունից վախենում ենք, որ պիտի պատասխանատվություն վերցնենք, արդեն մեր քայլերի համար էլ պատասխանատվություն։ Չէ, դա արդարացնելու միջոց չի, իհարկե ավելին ասեմ, արդեն եւ Չինաստանից եւ Եվրոպայից հարցեր են հնչել, որ արդյոք Հայաստանը պիտի շարունակել դիտարկել որպես անկախ երկիր, թե ոչ։ Որովհետև ուզում եմ հիշեցնել, որ Մոնտեվիդեի 1933 թվականի կոնվենցիան պետությունների մասին, այնտեղ կա 4-ը չափորոշիչ, որն է պետության բնութագիրը, այնտեղ 4 չափորոշիչը ասում է անկախ արտաքին քաղաքականություն, չէ, արտաքին քաղաքականություն իրականացնելու կարողություն։ Չի ասում իրավունք, որտեվ իրավունքը դու կարաս արձանագրես սահմանադրության մեջ, այլ կարողություն, որտեվ դու կարող ես, ոնց որ մենք ենք, ունենանք դեսպանատներ, ունենանք արտաքին գործերի նախարար, նախարարություն, ինչ որ բան, բայց կարողություն իրականացնելու չունենք։ Պարզ է, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանը իր կամքով չի գնացել, կանչել է Պուտին, ասել է գնագե, Նիկոլը գնացել է, դա ակնհայտ է, դա բոլորը գիտեն։ Եվ դա չի արդարացնում, իհարկե, մեզ եւ նման երկրի հետ որևէ մեկը չի ուզում աշխի նստի, որ այսքան խոսում են բարբերի բեր մեր դաշնակ, այդ նույն դաշնակից չես գնում բարեկամ, այդ նույն բարեկամ երկրներն ասում են, եթե դուք այդ հարցը պիտի գնաք Մոսկվայ հետ համաձայնեցրեք, հենա մենք Մոսկվայ հետ կբանակցենք ամբողջը, Մոսկվան էլ ձեզ կհրանգի, դուք կանեք։ Այսինքն, ինչու ենք մենք ավելորդ ժամավաճառությամբ զբաղվում, բայց սրա մասին է խոսքը։ Սա շատ կարևոր, իսկ Մոսկվան էլ առաջնորդվում է իր շահերով, այդ թվում նույն Արցախի հարցով։ Արցախը վճարման միջոց է այսօր Ռուսաստանի ձեռքում, Թուրքիա եւ Ադրբեջանի հետ լավ հարաբերություններ ունենալու համար։ Նաև Ադրբեջանը վերջերս Բրյուսելում հանդիպման համար պահանջեց, որ առանց Ֆրանսիայի նախագահի լինի հանդիպումը Հայաստանի հետ, դրանից հետո նոր կշարունակեն Ֆրանսիայի ու Գերմանիայի ներկայացուցիչների հետ, դա իրենից ինչ է ներկայացնում, ինչ են բանակցելու, որ չեն ուզում Մակրոնը օրինակ մասնակցել։ Որովհետև արևմուտքը հանձին Մակրոնի աջակցում Հայաստանի եւ թույլ չի տալիս, որ Հայաստանին պարտադրեն շատ բաներ։ Եվ նրանք, ովքեր որ Հայաստանում այդպես ձայները հնչել կա, որ մենք պետք է թուրքերի հետ, ադրբեջանցների հետ ուղիղ բանակցենք առանց միջնորդների, դա անհետեցություն է, որովհետև դու առանց միջնորդի բանակցում ես, երբ որ դու հավասար ուժ ես, երբ որ դու ջախջախված կիսագաղութ ես, ընդհակառակը դու պետք է աշխատես հնարավորին շատ ներգրավել այլ երկրների, որոնց շահերը քո հետ համապատասխան կես կոգնեն։ Հայաստանը այսօր կարող է Թուրքիայի հետ հավասար այդ բանակցի, Թուրքիա արտգործնախարարն ասում է, դու Երևանի մեջ արձան ես դրե, այդ արձանը պետք է քանդես, իմ դուրը չի գալիս։ Մեր հետ այդ ձև են արդեն խոսում, այսինքն էլ ինչ բանակցությունների մասին է խոսքը։ Նիկոլ Փաշինյանը ասում էր մի քանի անգամ 29,800 քառակուսի կիլոմետր իր խելքով, դրանով ինքը սիրաշահելու էր, բավարարելու էր Ադրբեջանի պահանջները եւ դառնալու էր սովետական Հայաստանի տարածքի գուբերնատորը, բայց մենք տեսանք, որ Ադրբեջանը դա էլ համաձայն չի, հենց Նիկոլ Փաշինյանը ընդունեց, որ Ադրբեջանը դա էլ չի ուզում ճանաչի, իհարկե ինչու պիտի դա էլ ճանաչի, եթե ինքը կարող է վաղը Զանգեզուրնել ուզի, Վայքնել ուզի եւ Իրիվաննել ուզի, հետեւաբար մեզ համար ցանկալի է հնարավորինս շատ արևմտյան երկրների ներգրավել, որտեվ այո, որպես ժողովրդավար երկրներ, իրենք հարգում են տարբեր երկրների, եթե նաև Հայաստանի ինքնիշխանությունը, եւ այդ իրենց շահերից է բխում ինքնիշխան Հայաստանի գոյությունը։ Նաև սոտքում է իրավիճակը լարված եւ խոսվում է նաեւ Գեղարքունիքի, Սյունիքի, նաեւ Արարատի մարզերում 10 գյուղեր հանձնելու մասին, նաեւ անցակետեր տեղադրելու, այս ամենը ինչ է, հաջորդ քայլերն են Ադրբեջանի պիտի։ Չէ, դա Նիկոլ Փաշինյանի քաղաքականության հետևանքն է, որտեվ որ Նիկոլ Փաշինյանը ասում է 29,800, այդ նշանակում այն 8 անկլավը, որոնք սովետական Հայաստանի վերջի տարիներին գոյություն են ունեցել ու չես հասկանում ոնց են ստեղծվել կամ ինչ են ստեղծել, դանք վարչական են։ Պետք է ուրեմն 10, իրանք այդպես էլ ասում են։ Դու ընդունում ես սովետական Հայաստանը, ինչ որ ըստ Նիկոլի 75 թվականի քարտեզի, թե 75 թվականի քարտեզ չկա, կա 74-ի քարտեզ, թե ուրեմն դուր։ Հիմա եթե դա այդ գյուղը օրինակի համար այդ անկլավը ադրբեջանական է, ինքը ասում է, ուրեմն ես պետք է անցակետ դնեմ, դու մտնում ես իմ տարածք, հետո իմ տարածքից դուրս ես գալիս, վաղը խնդիր կունենա այդ անկլավը, ինքը զորք կմցնի այդ անկլավը, որովհետև դա իր սուվերեն տարածքն է,
Եվ կասի, որ այդտեղ ես պաշտպանում եմ իմ բնակիչներին, եւ այդ փոքր հողակտորը կդառնա մեծ գլխացավանք, որ արդեն դառնում է։ Դոստեղ ուրիշ հարց է գալիս։ Բերթի շրջանի այդ էքսկլավը, այսինքն Հայաստանին պատկանող Ադրբեջան ներսում գտնվող անկլավը, իր տարածքով ավելի մեծ է, քան այդ 8 հողակտորները, բայց այդտեղ հետեւաբար բան մյուսի մասին ինչի խոսակցություն չկա, բայց դա մի կողմ ենք դնում։ Մենք ազգային ժողովրդական բևեռը որպես, ես որպես Արա Պապյան, ես հարցով 18 զբաղ մարդ, չեմ կարող ընդունել սովետական Հայաստանի սահմանները վարչական որպես պետական սահմաններ, դա անհեթեթություն է։ Օկուպանտը 20-21 թվականին եկել է գրավել, հա, ո՞նց որոշել է ինչ որ բաներ է արել, հողեր է տվել, վերցրել, Թուրքիայում ունեցել Սիրաշայել, Նախիջևանը տվել է Ռուսաստանի պայմանագրով Թուրքիայի, չէ՞, Մոսկվայի պայմանագրով Ադրբեջանին, Ռուսաստանի կավբյուրոն դա տվել է Արցախը Ադրբեջանին, չգիտեմ, Կարսը որոշել է տալ Թուրքիային, հետո տասնամյակների ընթացքում անընդհատ ինչ որ մի բան, ոնց, օկուպանտ է, հանցագործ է Ռուսաստանը եղել 70 տարի, ինչու՞ չեն այդ հարցը բարձրացնում, թե վելեն վախենում ի տարբերություն Ադրբեջանի եւ Վրաստանի, որոնք ասացին, որ դա օկուպացիոն շրջան է, եղել է ՍՍՄ եւ բանը, իրենք Հայաստանը վախենում այդ ամբողջ հասը, իսկ եթե վախենում է, ինքը ոչ մանել չի կարող հասնի, հետեւաբար մենք մնում ենք այն տեսակետին, եւ հաշվի առնելով որ 1991 թվականին Ադրբեջանը հրաժարվել է իր սովետական իրավաքաղաքական ժառանգությունից, հետեւաբար եկեք վերադառնանք նախ սովետական շրջանը, որոշենք, որոնք են եղել անկախ Ադրբեջանի, անկախ Հայաստանի, անկախ Վրաստանի սահմանները, էլի եթե որոշողը մենք չենք կարում լեզու գտնենք, դրա համար համապատասխան կառույց կա, միջազգային դատարանը կա, հետո դրանից հետո այդ ամբողջը փոխանցել անվտանգության խորհրդին, որ նա ի կատարածի։ Երբ որ Ռուբեն Վարդանյանը ասում է, որ միջազգային հանրությունը պիտի ամաչի, որ դատարանի որոշումը չի կատարվում, ինքը կեղծում է։ Ինքը պիտի ասի, որ Հայաստանը չի դիմում անվտանգության խորհրդին, որը պիտի կատարածի։ Ինչի՞ չի դիմում, որտեղ Ռուսաստանը վետոյ է դնելու։ Այս սիրելի Ռուբեն Վարդանյանի սիրելի Ռուսաստանն է վետո դնելու, եւ մատա թափտվես սրանց վրա, ասա չհամարձակվեք դիմեք անվտանգության խորհրդին, որտեղ դուք ինձ ստիպելու եք վետո դնել եւ բոլորի աչքի առաջ խայտառակվել եւ բացահայտել, որ ես բացահայտ ճշտամի եմ հայ ժողովրդի եւ Հայաստանի։ Պարոն Պապյան, մենք շատ ենք սիրում բանավեճերի ֆորմատը, դուք էլ նշել եք, որ ցանկացած թեմայով պատրաստ եք ցանկացած թե պաշտոնատարանցի, թե նույնիսկ թիմի հետ միայնակ ցանկացած թեմայով բանավիճել, օրինակ դուք ինչ թեմայով կուզեք կամ ում հետ կցանկանաք բանավիճել։ Ես չէի ասի ցանկացած թեմա, որտեվ եթե օրինակ տնտեսության մասվեցես, չէ, ես խոսքը նկատի ունեի դա ասելով, նկատի ունեմ օրինակի համար Հայաստանի սահմանների հարցը, Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա, այսինքն այն ինչ որ վերաբերում է միջազգային իրավունքին եւ միջազգային հարաբերություններին, պայո, պատրաստ եմ, որ եթե ասում են Նիկոլ Փաշինյանը 29800, թող իր թիմը գա իր ներկայությամբ կամ առանց, հիմնավորը ինչի հիման վրա է այդպես ասում։ Եվ եթե ասում ա, որ Արցախը, չգիտեմ, Ադրբեջանի մաս է, էլի թող հիմնավորի։ Այսօր Նիկոլ Փաշինյանի խոսույթը բացարձակ նույնական է Ադրբեջանի եւ Թուրքիայի ասացների հետ։ Թող գան այդ դեպքում ուղիղ եթերով բանավիճեմ, ժողովուրդը որոշի փակ գաղտնի քվեարկությամբ, ասի թե ում տեսակետներ համոզիչ։ Մենք շատ ուրախ կլինենք, եթե այդպիսի բանավիճեր լինեն, որ հարցերը օրակարգ դառնան ու ի վերջո բացահայտվի ում տեսակետն է ավելի կայուն։ Պարոն Պապյան, մենք երիտասարդներս, հատկապես նրանք, ովքեր լսում ենք ձեզ, հետևում ենք, մեզ համար կարծես ամեն ինչ շատ դրամաբանական է պարզա, բայց շատ անհամբեր ենք, անընդհատ մտածում ենք, ի՞նչն է խանգարում, դե երբ ենք սկսելու, ի՞նչ է լինելու, երբ է այն ամեն ինչ, ինչի մասին մենք ձեզանից լսում ենք, ի վերջո երբ է այդ օրը գալու, որ այդ գործընթացները դառնալու են մեր պետական կառավարման մի մասը կամ գործընթացը սկսվելու է, այդ պահով ի՞նչ կարող եք ասել։ Եթե ձեր նման լիներ հայ ժողովրդի գոնե 25%-ը, դա հենց կլներ վաղը, բայց ցավոք սրտի կա իրողություն, իրողությունը հետևյալն է, որ բարձր գնահատելով ձեր, մեր համախոհների ուրիշ մի մեծ խավի նվիրվածությունը,
Անձնազոհությունը հաճախ որտեվ է ամբողջը, մենք գիտեմ, չէ՞, ինչ դժվարությունների հետ ակնկալված, սա տարիների պայքար է, անընդհատ այդ ամբողջին խնդիրների հալածման, ի վերջո այդ հալածանքը միայն բանտ նստեցնելով չի, չէ՞, մարդիկ գործ են կորցնում, անուղակի են կորցնում, սիրուն ձևի այդ հաստիկը կրճատում են, բայց մենք գիտենք, որ պատճառները քաղաքական են եւ այլն։ Հիմա մենք փորձում ենք այս հենց նույն այս ելույթով ելնել, այդ ժողովրդին հասկացնել, որ ժողովուրդ ջան, դու ինքդ, որ դու տեր չկանգնես քո իրավունքներին, որևէ մեկը թունայ իշխանությունը չի տալու։ Մենք ցես առաջարկում ենք ճանապարհը եւ շատ բան չենք ուզում ցեզանից։ Ասում ենք, այ որ հանրահավաք ենք անում, եկեք ձեր կյանքից երկու ժամ նվիրեք ձեր եւ ձեր զավակների ապագային։ Եկեք կանգնեք, եկեք մի 100,000 հոգի կանգնեք Երևանի կենտրոնում, տեսնեմ Նիկոլ Փաշինյանը ոնց չի ձեր կամքին ենթարկվում։ Այսինքն այդ նույն քաղաքականության փոփոխության, նույն կադրային արծով, նույն հրաժարականի արծով եւ այլն։ Թե չէ մարդիկ նստած բազմոցներին մեզ, գիտեք ինչ են ասում, չեն ասում, այտես դուք որ արծվեցիք, երբ պիտի անենք։ Իրանք ասում են, երբ պիտի անեք։ Այսինքն իրանց թվում է, որ մենք իրանց վարձու գլադիատորներն ենք, պիտի դուրս գանք ինչ որ պայքարի, իրանց համար ինչ որ մի բան անենք, իրանք էլ գող լինեն կամ դժգոհ լինեն, են եթե առաջ բութ մատով այն ցույց տալիս գլադիատորական ասպարեզում Facebook-ում, բութով որոշեն մենք լավ արեցին, եւ այդ որտեվ կա, ես շփվում եմ նման մարդկանց հետ, այսինքն որոնք այսպես հրահանգներ են տալիս, խելք են սովորացնում, երբ որ այդ նույն մարդուն ասում ես, իսկ դու ի՞նչ ես արել, օրինակ մի անգամ հանրահավաքի մասնակցել ես, մի անգամ ինչ որ մի ել չէ, հետեւաբար այսպես է հարցը, քանի որ շատ բաներ Հայաստանում պայմանավորված է արտաքին քաղաքականությամբ, այսինքն մասնավորապես Ռուսաստանում եւ Թուրքիայում տեղի ունեցող փոփոխություններով, իսկ այդ երկու երկիրն էլ դրա շեմին են կանգնած, մենք ակնկալում ենք, որ շատ մոտ ապագայում այդ փոփոխությունները տեղի կունենան, հա, որտեղ շատ ավելի կգոտե պնդվի, շատ ավելի կհասկանա նաեւ, որ ինքնա որոշողը, դա միայն սահմանադրական օդված չի, երրորդ օդված այլ նաեւ իրականություն, դուրս կգա փողոց եւ մենք միասին իրականացնենք այդ բոլոր ասասները, որնա անցումային կառավարություն, այնտեղ լուստրացիա, լուստրացիայի տարբեր դրսևորումներ, ոչ միայն գործակալական, այլ նաև տնտեսական եւ այլն, որտեղ գիտեք, ասենք Երևանի կամ հատկապես Հայաստանի ճանապարհներով գնում ես, լիքը կիսական կառույցներ ու գործարաններ կա, բոլորը ունեն սեփականատերեր, որոնք ժամանակին 5000 10000 դրամով բարից բուն իմաստով սեփականաշնորվել են։ Հիմա նույն ձևի դի լուստրացիայի ենթարկվի, որ տնտեսական լուստրացիայի ինչքանով է օրինական եղել, որ մանկապարտեզը դուք սեփականաշնորել եք մեկին, որը ռեստորան է բացել այդ տեղը, օրենքի ոտնահարումով տեղ ունեցած սեփականաշնորումը եւ սեփականությունը չի կարող գտնվել օրենքի պաշտպանության տակ, դրա համար էլ մենք պիտի ամբողջ, այո, պետքա վերանայել։ Մենք ավելին ասեմ, խոսքը չի գնում միայն անկախության շրջանի այս տնտեսական շատ հարցերի վերանայմանը, այստեղ իհարկե բնականաբար նաև լինելու է ամնիստիա հասկացությունը, օրինակ եթե 100,000 դրամով սեփականաշորելա մեծ գործարանը, որ իր շուկայական գինը չի եղել, բայց այսօր այդ գործարանը ինքը աշխատացնում է, ասենք դրա այդ 100,000 դրամի վրա ինքը դրել է $100,000 կամ $500,000 աշխատում է, բնականաբար քաղաքական որոշումը կարելի է համաներման ենթարկել, որովհետև այո, ինքը բարիք է ստեղծում, աշխատատեղեր է ստեղծում, հարկեր է վճարում, բայց եթե մարդը օգտվելով իր պաշտոնից, որ X քաղաքի կադաստրի պետն է եղել եւ քաղաքի կեսը սեփականաշնորել է իրան եւ այդ կեսը առ այսօր ավերակ վիճակում է, միցեն չի ներդրել եւ փաստորեն ստացվում է, որ ասում է շունը խոտի դեզի վրա, ոչ այդ խոտի դեզնա օգտագործվում, ոչ էլ ինքնա կարողանում օգտագործես, այս ամբողջը այդ պիտի նայվի, բայց այստեղ շատ-շատ կարևոր է, որ մենք անպայման գտնում ենք խոսքը անվտանգային հարցերի լուծումն է, որը մենք արևմուտքի հետ ենք կապում, որովհետև մենք 30 տարվա դարը փորձ ունենք Ռուսաստանի հետ կապված, մենք Ռուսաստանին տվել ենք ամեն ինչ անհույսով, որ նա պիտի պաշտպանի Արցախը
Եվ դրա մասին բացահայտը ասվել, այսօր չի պաշտպանում, ավելին, չի պաշտպանում նաև սովետական Հայաստանի սահմանները, որոնք ոմանք սուվերեն Հայաստանի տարածքն են անվանում, որի հետ համաձայն չեմ, որովհետև Հայաստանի սուվերեն տարածքը շատ ավելի մեծ է, Հայաստանի սուվերեն տարածքը այն տարածքն է, որի վրա միջազգային փաստաթղթով, տվյալ դեպքում իրավարարվեցրով և ազգերի լիգայի զեկույցով Հայաստանի տիտղոսն է ճանաչվել։ Ձեր այցեքարտն է դարձել նաև Հայաստանը կլինի մեծ հզոր կամ ընդհանրապես չի լինի։ Ու դուք այդ խոսքը ասելուց հետո անպայման շարունակում եք, որ ընտրում եք առաջին ուղին, որ պետք է Հայաստանը հզորացնենք ու դա շատ հնարավոր է։ Եվ նաև բացի ասելը ձեր դիվանագիտական աշխատանքով, ուսումնասիրություններով, լուծումները ցույց եք տալիս ու հնարավորինս մատչելի ձևով էլ մեզ եք մատուցում, որ մենք կարողանանք ուժ գտնենք ու այսպես ասած ծանր անհույս վիճակներում նույնիսկ հասկանանք, որ լուծում կա ու պետք է պայքարել։ Պայքարի մասին կուզեի ձեր տարիների փորձը հաշվի առնելով ինչ խորհուրդ կտաք մարդիկ, ինչպես չկոտրվեն պայքարելուց, որ երբեմն արդյունքներ կան, որ նույնիսկ մենք չենք տեսնելու, բայց մի ամբողջականության մեջ, երբ որ դիտարկում ենք, այդ պայքարը պիտի շարունակվի, որպեսզի ի վերջո մենք կամ մեր սերունդները հասնեն այդ դրական արդյունքին։ Ինչպես անենք, որ չկոտրվենք, և նաև ձեր նախաձեռնություններին, գործընթացներում ինչով կարող ենք մենք օգտակար լինել ժողովուրդը կամ անձամբ մենք։ Հայաստանը գտնվում է այնպիսի դաժան տարածաշրջանում, որտեղ թույլերին չեն ներում, պարզապես խժռում են։ Եվ մենք այսօր, որ գոյատևում ենք, թե կուզև այս փոքր հայրենիքի մեջ, դա շնորհիվ նրա է, որ ժամանակին եղել ենք ուժեղ և մեծ, և կորուստներով, բայց դա կարացել ենք պահպանել։ Հետևաբար մենք պիտի լինենք մեծ ուժով, որ կարողանանք դիմանալ, և այս 44-րդ պատերազմը դա ցույց տվեց։ Եկեք օրինակներով խոսենք։ Պատկերացրեք մի պահ, որ Ուկրաինան ոչ թե մեծ էր, կարծեմ 600 000 քառակուսի կիլոմետր, ոչ թե այսքան էր, այլ 100 000 էր, այսինքն ներկա Հայաստանի 3 չափը։ Ինչ կլներ այս պատերազմի ելքը։ Ռուսաստանը վաղուց գրավել էր այն, վաղուց ոչնչացրել էր։ Հետևաբար նրանք, որ ասում են, որ ներկա դարում տարածքը նշանակություն չունի եւ այլն, խորամանկում են, որտեղ այդպես չէ, նշանակություն, տարածքը միշտ է նշանակություն ունեցել, դա ռազմավարական խորություն է տալիս, դա տնտեսական զարգաց եւ այլն։ Այսօր թուրքերը, ադրբեջանցիները մեր տարածքից, Սոտքի տարածքը, եթե չասեն գրավել են, վերցրել են իրանց վերահսկողության տակ, կրակահերթի տակ, այդ տարածքի կորուստի պատճառով մենք բազմաթիվ միլիոնավոր դոլարներ ենք կորցնում, որը մուտք չի արվում մեր բյուջե։ Տարածքը հարստություն է։ Եթե ՆԺԴ-ը չպահեր Զանգեզուրը, ոչ միայն ռազմական, ռազմավարական արվում, բա այս միատ նայեք մեր հիմնական հարկատուները ովքեր են առաջի, երկրորդ, առաջին տասնյակի մեջ, 4-5-ը տարբեր հանքեր են, որոնք գտնվում են Զանգեզուրում, հետևաբար մենք կլնեինք շատ ավելի աղքատ, հետևաբար նորից եմ կրկնում, դրանք կեղծ թեզեր են, տարածքը ըստ ԱՄՆ-ի հետախուզության փոխ ղեկավար Ռեյլ Քլայնի բանաձևի, տարածքը եւ բնակչությունը, դա կարևոր ցուցանիշներից մեկն է, գումարած տնտեսության հետ, գումարած ռազմական հզորության հետ, ամբողջը բազմապատկած ազգային պետական նպատակով եւ դրան հասնելու կամքով։ Այս երկրորդ բաղադրիչը շատ կարևոր է, որովհետեւ երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ դուք, չգիտեմ, էմոցիաներով եք առաջնորդվում, ես չգիտեմ էմոցիաներին ինչ հասկանում, բայց դու ունես նպատակ, որովհետեւ եթե դու ունես նպատակ, ազգային պետական նպատակ, ցանկացած մեծություն բազմապատկած զրոյով, վերջնարդյունքը զրոյ է։ Հետևաբար այս է շատ կարևոր, դրա համար այո, ես տասնամյակներ շարունակ հենց պայքարել եմ այդ նպատակի համար, դրա համար հիմքեր եմ ստեղծել, դրա համար սովորել եմ, գիտելիք եմ դրել, ժամանակ, փող եւ այլն։ Ես կարծում եմ, եւ մենք հիմա ուզում ենք մոդուս վիվենդին ավելի ընդլայնել, այդ թվում նաեւ Երևանից դուրս ունենալ մասնաճյուղներ, որպեսզի կարողանանք
այն գործունեությունը, որը ծավալել ենք, հետազոտական, ինչպես նաև ուսուցողական դանդաններ, որը ցերունդին դաստիարակենք, որ իրենք անեն, այդ թվում նաև, այսինքն այդ փաստաթղթերը պատրաստելու համար, որտեղ մենք գտնում ենք, որ առաջիկայում, եւ այդ գործընթացը մենք սկսել ենք, առաջիկայում մի շարք դատավարությունների մեջով պիտի անցնենք, որոնք շատ կարևոր են։ Շատ շնորհակալություն, պարոն Պապյան, եւ վերջում մեր հաղորդաշարին համապատասխան վերջին հարցը, ինչպեսին պիտի լինի պետության հիմքը, որպեսզի այն չքանդվի։ Պետության հիմքը պիտի լինի արդար։ Արդար լինելու համար պետությունը պիտի լինի ժողովրդավար, որտեղ դա է այն տարբերակը, որ կարող է արդարությունը ի կատարածել։ Այսինքն դա ժողովրդավարությունը գուցե անթերի չէ, բայց լավագույնն է եղածների մեջ, որովհետև ինքը մեկ հոգու կամքից կախված չի։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ցանկացած իշխանություն փչացնում է մարդուն, բացարձակ իշխանությունը փչացնում է բացարձակապես։ Ժողովրդավարությունը ցույց չի տալիս եւ թույլ չի տալիս, որ մեկի ձեռքում դա կենտրոնն է։ Դրա համար արդար, արդարության համար ժողովրդավարություն, ժողովրդավարության արգայության պարագային դաշնակիցներ արևմտյան ժողովրդավար երկրներին, ուրեմն ռազմականապես ապով, տնտեսապես հզոր, մշակութային ծաղկած, գիտականորեն առաջադեմ։ Այդ դա պետության հիմքն է։ Շատ շնորհակալություն, պարոն Պապյան, շատ շնորհակալություն մեր դիտողներին, Տիրմեդիայի եթերում, հինգ հաղորդաշարի շրջանակներում այսօր հիշեցնեմ, որ հյուրընկալել էինք դիվանագետ պարոն Արա Պապյանին, շնորհակալություն մեր զրույցի մասը դառնալու համար, Տիր մեդիային ֆինանսական աջակցություն ցուցաբերելու համար կարող է փոխանցումներ կատարել ներքևում նշված հաշվի համարին։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։